Ես մերժում եմ միայնությունը և ամեն բան, ինչ աշխարհից է։ Խավարի, երկմտանքի և վախի ոգին իշխանություն չունի իմ վրա։ Ես ընդունում եմ սիրո, զգաստության և զորության հոգին։ Աստված իմ կողքին է, լցնելով իմ սիրտը խաղաղությամբ, ուրախությամբ և վստահությամբ։ Սաղմոս 27:1-ում գրված է. «Տերն է իմ լույսը և փրկությունը։ Ես ումի՞ց վախենամ։ Ես ազատ եմ, պաշտպանված եմ և հաղթանակած Հիսուս Քրիստոսի անունով»։ Ամեն օր քայլում եմ հավատքով, ուժով և վճռականությամբ, քանի որ իմ սիրտը պատկանում է Քրիստոսին, և նրա լույսը առաջնորդում է ինձ։ Ես մերժում եմ իմ կյանքում ամեն ինչ, որ Աստծուց չէ, և ընդունում եմ միայն նրա կամքը, սերը և արդարությունը։ Հռովմեացիների 8:31։ Արդ ի՞նչ ասենք այս բաների մասին, եթե Աստված մեր կողքին է, ո՞վ է մեզ հակառակ։ Շնորհակալ եմ, Տեր իմ, քո խոսքը ինձ ուժ և զորություն է տալիս։ Ամեն։